Ինչու է կարևոր ազգային արժեքների վերանայումը փիլիսոփայության եւ նոր ազգային գաղափարախոսության ձևավորումը։ Շատ պարզ պատճառով։ Այն ժողոքները, որոնք ունեցել են իրենց ազգային փիլիսոփայությունը եւ փիլիսոփաներին, կ્યાંք կյան, նրանց կ્યાંքն ու պետությունը ավելի հաջող եկայացել։ Մեր գաղափարներին ապակասում է փիլիսոփայական եւ գաղափարախոսական հիմք նյայն կայացած ազգը ունի փիլիսոփաներ, իսկ չկայացածը չունին։ Փիլիսոփաները ձևավորում են իրենց ժողովրդների կյանքն ու արժեհամակարգը։ Իսկ այն ժողովրդները, որոնք ճունեն իրենց փիլիսոփաներին եւ սեփական ազգային փիլիսոփայությունը, նրանք զիջում են տվյալ ժողովրդին իշխող ժողովրդների քաղաքակրտության արժեքներն ու ընկալմանը։ Եվ ընդունում են նրանք։ Արդյունքում այս ժողովրդները Իս խոք ժողովրդների կողն են կանգնում նրանց արժեհամակարգով եւ աշխարհընկալումով։ Իսկ ով դա լավ չի ընկալում, նա հերո է կանգնում կամ դուրս է մնում այդ բնական ազգային օջախից։ Բացի այդ, եթե չկա արժեհամակարգային առանցք, ապա յուրաքանչյուրի համար դժվար է հասկանալ, թե դավաճանություն խոսքը իրականում ինչ է նշանակում։ Եվ ո՞րն է մեր ազգային արժեհամակարգը։ Ես կարծում եմ, որ ազգային արժեհամակարգը, ազգային արժեհամ, արժեհամակարգի շարքում պետք է լինեն հատկապես հավատարմությունը, նվիրվածությունը, ազնվությունը եւ պարկեշտությունը։ Եթե որ մենք ազգովի պարզենք, թե այս արժեքները ինչ են նշանակում, այն ժամանակ մենք կկարողանանք հարգել եւ ճիշտ արժևորել կարեւոր երևույթները քաղաքական պրոցեսները։ Այդ ժամանակ պարզ կդառնա թե ովը ճիշտ իսկ ովը սխալ։ Շատ հաճախ քաղաքական գործիչները խոսում են տնտեսությունից, քաղաքականությունից կամ աստվածաբանությունից։ Բայց ոչ ոք երբեք չի խոսում արժեհամակարտից։ Եվ ազգը չի կարողանում հասկանալ թե դավաճանությունը ինչ է եւ դավաճանը ով է։ Եթե մարդը իր բայական բարոյական նկարագրից զուրկ է, ապա ինչի մասին է խոսքը։ Եթե մենք արժեքներ չունենք, ուրեմն բոլորը կարող են կեղծ հայրենասիրություն խաղալ իրենց անձնական շահերից ելնելով։ Եվ ժողովուրդը չի երհասկանա, թե ուր են գնում, ինչի համար, ինչ է մեզ պետք եւ այլն։ Սակայն ազգային արժեք ունենալու համար նախ եւ առաջ պետք է ունենալ հասարակ մարտկային բարոյական արժեք։ Իսկ մարտկային կակ, մարտկային քաղաքակրթությունը արժեքների շուրջ է ձևավորվում։ Աйл ոչ թե տոլմայի կամ հայկական կոնյակի շուրջ։ Բացի այդ, մարդը պետք է պայքարի ոչ թե արտաքին ուժերի կողմ կամ դեմ, այլ համախմբվի պետական գաղափարի շուրջ եւ հենց դրա համար պայքարի։ Մեր պայքարը պետք է լինի ոչ միայն զենքով, այլ նաեւ մտքով՝ տեղիտության, ինքնախապեյության եւ այլ ներքին ճարիքների դեմ։ Մենք զենքով կռվել լավ գիտենք, Սակայն շատ ենք թերանում քահակական եւ դիվանագիտական ասպարեզում։ Իսկ պատերազները նախ եւ առաջ մտքով եւ դիվանագիտորեն են, են հախտում հետո նոր զենքով։ Մենք երկար տարիներ դաս տիրակվել ենք Հովանես Թումանյանի Գիգորի օրինակով։ Հիմա մենք ազգովի պետք է ցույց տանք, որ մենք ոչ թե Գիգոր ենք, այլ Գավրոշ։ Այսինքն՝ Ուշիմ, Ճարպիկ, Քաճ ու Բարեսիրտ։ Ազատության համար կռվող երեխաներ։ Մենք պետք է լինենք նպատակալասլաց եւ նվաճող, համարձակ եւ հարձակվող։ Մեր ազգային շահերը պաշտպանելու համար։ Իսկ ոչ թե հերթ կանգնենք, թե ով ինչ կտա մեզ։ Իրավունքը դա ուժի, այլ ոչ թե տرامավանության հասկացողություն է։ Իսկ պայքարը հանուն իրավունքի, որպես ժողովրդի բարոյական գոյատևության հինգ։ Անձանունը ոչ թե դժբախտություն, այլ բնության պարգև։ Եվ իրավունքի համար պայքարը սկսվում է ցնենդյան պահից, թե յուրականջուր անձի, թե ազգերի։ Մեր պարագայում դավաճանը այն է, ով հանձնվում է։ Եթե դու հանձնվում ես, նստում ու լացում ես, ուրեմն դու դավաճանում ես քո ապագա սերունդերին, ովքեր կապրեն պատմական հայկական հողի վրա։ Այո, հոգնելու իրավունք մենք բարձապես ունենք։ Ապակայում կապրեն այն ազգերը, որոնք պայքարում են։ Այն ազգերը, որոնք կանցնեն բնական ընտրությունը։ Տարբեր երկրներում եւ հասարակություններում Carlos Velen տարբեր գաղափարներ։ Մենք որպես հայ ազգ պետք է խոսենք նրա մասին, թե ոնց կարող ենք որոշ գաղափարներ օգտագործել մեր օգտին։ Յուրականչոր, էթնոս եւ ազգ, որպես հասարակություն, ինքն է ձևավորում իր սեփական ապակերացումները՝ հավասարության, եղբայրության, արդարության մասին։ Եվ որքան դրանք առաջնադիմական են, այնքան այդ ժողովուրդը շահում է եւ բարենպաստ կյանք է ստեղծում իր համար։ Այսписով որքան մեծ է մեր ազգային երազանքը, այնքան մեծ բանի մեենք հասնենք։ Ինչը բնավ չի նշանակում, որ մենք միայն հիરાզելով պետք է ապրենք։ Մենք պետք է գործենք։ Յուրաքանչյուր մարդուն ներուժը չափազանց մեծ է։ Մենք պետք է գնանք գիտության հետևից, քանի որ նա ունի ովերևե համանախակումներ։ Տասնյակ դարեր առաջ մեր ազգը պատմություն է ունեցել։ Հայ ժողովուրդը իր գնահատելի լոմանը մծրել, մարդկության առաջադիմության գործում։ Երբ այսօրվա մեծ ազգերը որ իրենց զարգացած են համարում, մեր քիսավայրերի տեսքով ապրում են եվրոպայի անտառներում եւ եվ լեռներում։ Այսօրվա զարգացած ազգերի հիմքը տարբեր ազգերի աշխատանք, աշխատանքների արդյունք է, որոնց ཐվում մեր ցեղը վերջին տեղը չի գ라վում։ Մեր ազգը պետք է համախմբվի հետեւյալ գաղափարախոսության շուրջը։ Հայ ադարծություն, հայրենադարծություն, և պետական ազգայնականություն։ Սրանք են միայն այն, այն գաղափարները, որոնք կարող են մեր ազգին հանել այս ծանր վիճակից։ Դա աշխարի բոլոր հայերի ինքնագիտակցության ձևավորումն է, նրանց վերադարձն է դեպի միասնական հայրենիք՝ Հայաստանը, և քաղաքական ու մտավոր պետական ազգայնականության ձևավորումը։ Մեր համազգային քարքախոսը այս ու հետ պետք է լինի։ Ես ճանաչում եմ իմ ցեղը։ Ես հավատում եմ իմ ցեղին։ Ես պաշտում եմ իմ ցեղը։ Ես ցեղակրոն եմ։ Հպարտ եմ, որ հայ եմ։ Հպարտ եմ, որ հայ եմ ծնվել։ Որ պատկանում եմ մի ազգի, որը բազմիցս ապացուցել է աշխարհին, որ կարող է տալ իր ཐագակին զավակների արյունը ազատության ու արդարության համար։